like a Hellcat. Բարև ձեզ, հարգելի բաժանորդներ, այսօր բոլորից ակտուալ հարցը այս սարքերն են, ինչպես հանել վիշնյայի կամ շպանկայի կորիզները, որպեսի շատ ձեռքերը չկեղտոտվի և այս սարքերը ճիշտ է, որ աշխատում են կամ ինչպես են աշխատում, ուրեմն ես նոր գնեցի այս սարքը, շատ մաչելի էր, ասեմ, որ անցյալ տարի երևի ավելի թանկ էր, այդպես են ասում, և հիմա սարքը հավաքել եմ, սարքը պատրաստի վիճակում, այսպիսին է, հիմա ես այստեղ կլսնեմ մի քիչ վիշնյաներ, որպեսի փորձարկենք սարքը, մի ասին, և այսպես, տեսնում եք, մեջը լցրել ենք վիշնյաներ, և հիմա փորձում ենք աշխատացնել սարքը, սխմի դարիտ, ահա, այ, ամանը պետք ադել ենք տակը, նորից, չէ տղա ճամ պետք, ահա, այսենց, հաջորդը, նորից, ասեմ, որ շատ հեշտ թեև հարմար է, քանի որ ձերքերը չի կեղտոտվում, տեսեք, որ այս սարքերը իրոք աշխատում են, հիմա նորից, տեսեք իշքան առակ է ստացվում, ես հիմա մի քանի հատ մի անգամից կլսնեմ, այդ գնացին, հետո ասում են, թե չի աշխատում, իս թվում է ամեն ինչի ճիշտ օգտագործելու եղանակը, պետք է իմանաս, օրինակ, դոլմերներն է շատ մարդիկ կան, որ սա երկու վիշնյայր կպած, մերը մեկը կուտը հեռացվեց, մեկը չէ, չեն կարողանում օգտագործել, բայց ես շատ հնտոր են և հեշտության կարողանում են այն օգտագործել, բայց միայն թպով տոլմայի համար, ցավոք իմ այդ վիդյոն ունացին մյուս ալիքի մեջ, և ես խոստանում եմ մոտակա ժամանակներում նորից վիդյո կպատրաստեմ, հիմա տեսեք թե ինչքան հեշտ է, ուզում է մի քանի կիլո լինի, հաստատ ոչ մի տնային տնտեսուհի չի զլանա կորիզները մաքրելուց կամ ժամանակ վատնելու համար, քանի որ շատ արագ, ամեն ինչը շատ արագ և շատ հեշտ է, և այսպես, ես հիմա իմ բոլոր վիշնյաները կմաքրեմ, կուտը կհանեմ, կորիզը կհերասնեմ, և կքանդեմ սարքը մաս-մաս, և կծուցադրեմ այն ինչպես է հավաքվում, և այսպես մենք վերջացրեցինք, ես վերջի պարձան, տեսեք այդեղ այս սոգնել պահում եմ, կամում եմ, պահում եմ, որ հետագայում օգտագործում եմ, հիմա սոգը կամեմ, կորիզները կլցնենք աղպահմանը, տեսեք իրամոտ
Այստեղ վակումի վան կա, որ դնելուց, հա, սեղանին մեբելին, ավելի պին դա կպճում, հա, չէ մի ժոպը հիմա վաբշե չի կպճում, թե սկզբից են սպիտելից, հետո սենց։ Նոր ավելի պին դեր կպճում մեր սեղանին, կան, հիմա լավ, դա այդքան էլ է ական չէ, և սա այսպես ենք լվանում և ուրեմը սա այստեղ կանդվում է հետևալ կերպ այս մասից պտը տասնում ենք, սա գլխիկի մի մասն է, այստեղ կա նաև զսպանակ, այստեղ ադրվում և, ա, տեսնում ես, լավ չենք դրել կամ մի գուծ է գործի ժամանակ, սա պետք է այսպես հակնի կամ այսպես սրանք կախվածա վիշնյայի մեծությունից, թե ինչի վրա կտենես։ Եվ վերջ, այսօր այսքանը և փորձարկեցինք վիշնյայի նոր գործիքները։ Ստեսություն, բաժանորդագրվեք իմ մալիքին, սեղմեք լայքեր, ձեզ հետ լուսինեն էր։